29-ին մենք վերջապես ներկա կլինենք եւ կտեսնենք ես 21-ան զգեստով եւ դու Վահրամի հետ վերջապես օրինապես կամուսնանաս, չէ, դեսը փաուստան ու ծմիջև հետ ոչ օրինապես։ Ես ուզում հասեմ արդյոք արդեն պատրաստ է հարցի զգեստը, դու գիտես կամ կասես ինչ որ գաղտնիքներ կապած հարցի զգեստի հետ։ Այդպես կոնկրետ ինչ որ ով է օրացել։ Ես եղեկացված եմ ու արդեն տեղ հերթ եմ կանգնել էքսկլյուզիվ ֆոտոների։ Ուղղակի ասեմ առաջ ասված։ Այո։ Այս աշխատանքները տարվում են։